Հիմա մենք անցնենք ճանապարհներին արդեն։ Եվ դրանով փորձենք ամփոփել։ Նախ սկսենք ճակատեն կապան այդ ծավ շիկահող սրաշեն ներքին հանք գյուղերի հատվածից։ Մենք այստեղ ցուցադրել ենք դեղինով ճանապարհների վրա այս այսպես կարմիր նշաններով ադրբեջանական տեղակայումներն են, դեղինով այն հատվածներն են ճանապարհների, որոնք իբր թե համարվում են Ադրբեջան։ Հատուկ եմ շեշտում իբր թե, որովհետև չունեն ոչ մի հիմնավորում։ Հիմա օրինակ մենք կբացենք, ենթադրենք որևէ ցուցանակ, որ այստեղ կա, դարձյալ մեր աշխատակիցների, մեր նկարած ամբողջը, տեսեք, ես սրա օրինակով մի բան բացատրեմ։ Այս ցուցանակները եւ այլն տեղակայում են ինչու՞ նրանք, հոտենց պատա, այսպես, չեն բերում ենքանոր այդ մի 10 մետրի վրա դնում միա ցուցանակ ու դրանով բավարարվում։ Դա ունի ռազմավարական նպատակ, նրանք դա օգտագործում են մարդկանց ահաբեկելու համար, օգտագործում են իրենց զինված ուժերը տեղակայելու համար կամ սահմանապահ զորքերը։ Իմիջալուս մի կարևոր բան ասեմ, զեկույցում հատուկ շեշտում եմ, որ մեզ համար նշանակություն չունի դա սահմանապահ զորք է, ոստիկանություն է, զինված ուժ է, դա զենքով մարդ է։ Եվ մի կարևոր ինդիկատոր հարց կա. ով է այդ մարդկանց գերագույն գլխավոր հրամանատարը։ Այդ մարդկանց գերագույն գլխավոր հրամանատարը այն նախագահն է, որը ամենուր սպառնում է Հայաստանի Հանրապետությանը, բնակիչներին, հայերին, այդվում Արցախում ու Հայաստանում։ Հետևաբար պետք է այս կարևոր հանգամանքները մենք նկատի ունենանք։ Օրինակ ես ես մի օրինակ բերեմ, մենք երբ մեր աշխատակիցները այստեղ են, երբ մենք այս նկարում էինք, երկու րոպե ենք կանգնել, մի րոպե նույնիսկ, մնացածը նկարել ենք այսպես ճանապարհին ընթացած, բայց քանի որ անհրաժեշտ էր փաստերի համար նորմալ նկար, մենք 1 րոպե կանգնեցինք, որպեսզի նկարենք։ 1 րոպե չէր անցել, ընդամենը մեր աշխատողը 1-2 նկար արեց, մենք էլ գլուխներս բարձրացնենք, տեսնենք այդ փոքր սարի պես բաներ բլուրի, զենքով մեր վրա կանգնածա պահած։ Այսինքն այդ բա դուք պատկերացրեք, մարդիկ բնականաբար խուսափում են, չէ՞, երթև եկելուց այդ հատվածներով։ Հասա ազատ տեղաշարժի կոպիտ խախտում է, սա մարդու իրավունք է, միջազգայինորեն երաշխավորված, Հայաստանի սահմանադրությամբ երաշխավորված ազատ տեղաշարժման իրավունքի կոպիտ խախտում է։ Անկամ մարդիկ գիշերով են, բնականաբար դուք ինքներդ գիտեք որոշ, խուսափում այս ճանապարհից երթև եկելուց։ Գնում են հիվանդանոց, գիշեր եղավ, չեն վերադա, գերադասում են, հնարավոր է չվերադառնան, ավելի լավ է արահոտը գան, բայց այս ճանապարհով չերթև եկել։ Դուք պատկերացեք ինչ կլինի, եթե մարդը երեխա է եւ ասենք օրինակ վատը զգաց, կամնել է, կամ երեխա չի, ուղղակի մեծ ահասակ է։ Հիմա ես առաջարկում եմ մենք գնանք օթանավակայանի հատվածը։ Սա M2 միջպետական ճանապարհն է։ Սա Կապանի օթանավակայանն է։ Այստեղ ադրբեջանական տեղակայումներն են անմիջապես թռիչքուղիների հարևանությամբ։ Ես 1-2 լուսանկար մենք այստեղ բավականին լավ փաստահավաք աշխատանքներ ենք իրականացրել, մենք այստեղ ցույց կտանք դրանք։ Ահա, սա թռիչքուղին է, տեսեք ադրբեջանական տեղակայումները։ Մենք էլի ունենք այստեղ մի քանի օթանավակայանի մի քանի նկար, ցույց տամ, սա կարևոր է, որտեղ սա նաև Կապան քաղաքի բնակչության, քաղաքացիական բնակչության պաշտպանության համար շատ կարևոր է։ Սա էլ օթանավակայանի դիրքերից էլի մեկն է։ Հա, ներսում շատ լավ է։ Սրանք հիմա այստեղ մի կարևոր սա էլ ցույց տանք։ Սա էլ արդեն հա Կապան օթանավակայան, Սունիկ օթանավակայանն է Կապանի։ Հիմա ես ուզում եմ այստեղ մի կարևոր հարց բարձրացնել։ Ադրբեջանական զինված ուժերը տեղակայվելով այստեղ վերահսկողություն են կարողանում հաստատել M2 ճանապարհի նկատմամբ։ Եվ ըստ էության Կապան քաղաքի նաև նկատմամբ վտանգելով քաղաքացիական բնակչության կյանքն ու առողջությունը։ Նորից եմ ասում, նրանց այնտեղ տեղակայվածները անգամ եթե կրակոցի մեկ նշուլ չի արձակվում, կյանքի իրավունքի խախտում է։ Եվրոպական դատարանի պահանջների համաձայն պարտադիր չի, որպեսի Աստված չանի զոհ լինի, որտեղ համարվի կյանքի իրավունքի խախտում։ Անգամ անմիջական վտանգը այս բոլոր գործոնների պայմաններում խախտում է։ Հիմա տեսեք նաև ինչն է։ Կապանը երիտասարդական մայրաքաղաք է, Կապանը զարգացող քաղաք է, բա այս ադրբեջանցիները ցույց չի տալիս, որպեսի կամ վտանգ է, որ օթանավակայանը շահագործվի, որովհետև կարող է այսպես կրակել կամ չգիտեմ հարցակում իրականացնել ինքնաթիռների վրա։ Էպա ո՞նց ենք մենք նախատեսում Կապանի քաղաքացիական բնակչության ազատ տեղաշարժը։ Պարզե, որ սա նրանց նաև մարդկանց իրավունքների կոպիտ խախտում է։ Հիմա մենք առաջարկում ենք, որպեսի գնանք Դավիթ Բեկի հատվածից, Դավիթ Բեկ գյուղի հատվածից։